Փայ դպրոց հիմնադրամը այս տարի նշում է գործունեության 20 տարին, որի ընթացքում Հայաստանի մարզերում եւ Արցախում կահավորել է ավելի քան 440 դպրոցներ եւ մանկապարտեզներ։ Մինչ օրս ավելի քան 35900 աշակերտներ հիմնադրամի եւ նրա աջակիցների շնորհիվ հնարավորություն են ստացել սովորել հարմարավետ եւ անվտանգ միջավայրում, ունենալով նոր կահույք, ժամանակակից սարքավորումներ եւ արդիական միջոցներ։ Պաճառը այս աշխատանքի այն է, որ մենք նկատեցինք դպրոցների վիճակը հատկապես գյուղային շատ վատ է։ Գույքը 60-ական, 70-ական թվականներից չի նորոգվել։ Հիմնադրամի կողմից դպրոցներին տրամադրվող գույքը արտադրվում է հենց Հայաստանում, աշխատանք եւ ռեսուրսներ ստեղծելով տեղի բնակչության համար։ Արտաշատում հիմնված փոքրիկ արտադրամասը այժմ ունի 20 աշխատակից։ Կարծում ենք, որ սա շատ կարեւոր աշխատանք է, որտեւ կրթությունը հիմքն է առաջադիմության։ Այս անգամ Հայաստանում գտնվելու ընթացքում հիմնադրամի խորհրդի ղեկավար Մոնե Տերգրիգորյանը այցելել է Սյունիքի եւ Վայոց ձորի սահմանամերձ դպրոցներ, նրանց կարիքները գնահատելու եւ աջակցելու նպատակով։ Շնորհակալ եմ հայրենանվեր, ազգանվեր այս գործի համար։ Դպրոցը բնականաբար կարիքը շատ ուներ։ Հիմնադրամն իր համար հոբելյանական այս տարում նպատակ ունի հայրենիքում կահավորել 25 դպրոցներ։ Ըստ նոր ծրագրի կառավարության 500 նոր մանկապարտեզ պիտի կառուցվի եւ 300 նոր դպրոց։ Վստահ ենք, որ այդ մանկապարտեզները եւ դպրոցները նոր գույքի պետք են ունենալու, այնպես որ մենք շարունակում ենք մեր աշխատանքը։ Մեր միակ խոչընդոտը գումարն է։ Հույս ունենք, որ ընկերություններ, հիմնադրամներ եւ անձեր կկանգնեն մեր կողքին, մեզ կաջակցեն, որ մենք կարողանանք մեր աշխատանքը շարունակել։ Անցած 20 տարիների ընթացքում Հայ դպրոց հիմնադրամի խորհրդի անդամները աշխատել են բացառապես կամավոր հիմունքներով եւ իրենց ժամանակը, էներգիան եւ ռեսուրսները նվիրաբերել են Հայաստանի եւ Արցախի երեխաների կրթական միջավայրի բարելավմանը։